Բարև ձեզ, սիրելիներս։ Այսօր միասին կպատրաստենք շատ համեղ թխվածք՝ զեբր։ Ես պատրաստում եմ կամ գլազուրով, կամ առանց։ Դուք կարող եք առանց գլազուրով պատրաստել։ Այս տարբերակով էլ ավելի համեղ է ստացվում։ Սկզբի համար կվերցնենք 3 ձու։ Կկոտրենք, կավելացնենք 1 բաժակ շաքարավազ, լավ կխառնենք, կավելացնենք 1 պտղուն ցաղ, մի փոքր խառնելուց հետո կավելացնենք 1 սուրճի բաժակ կաթ, սովորական սառը կաթ, սենյակային ջերմաստիճանի, հաջորդիվ կավելացնենք 400 գրամ մածուն կամ թթվասեր կամ միասին խառնած կես-կես, կավելացնենք 1 թեյ գդալ սոդա, կխառնենք, և կավելացնենք քիչ-քիչ 1.5 բաժակ ալյուր, ալյուրը պարտադիր կմաղենք։ Ըստ ցանկության կարող եք նաև օգտագործել կես թեյ գդալ փխրեցուցիչ։ Եթե ձեռքի տակ չունեք, ոչինչ, կարող եք ավելացնել գդալի ծայրով սոդա փխրեցուցիչի փոխարեն ալյուրի հետ։ Կխառնենք, կբաժանենք 2 մասի, 1 մասին կավելացնենք 1 ճաշի գդալ կակաո, իսկ մյուս մասը կթողնենք սպիտակ։ Թավայի տակը մի փոքր կարակ կքսենք կամ ձետ, կավելացնենք մի փոքր ալյուր, որպեսզի տակը չկպչի։ Եվ արդեն գդալ-գդալ կավելացնենք 1 հատ, 1 գդալ սպիտակ խմոր, 1 գդալ կարիչնիվի խմոր։ Եվ այսպես այնքան, մինչև խմորը ավարտվի։ Լուցկու չոփով
Նախշեր կտանք եւ կթխենք 220 աստիճան տաքացրած ջեռոցում, այնքան մինչեւ պատրաստ լինի։ Ցանկության կպատրաստենք նաև գլազուր։ 2 ճաշի գթալ կակաոն պարտադիր կմաղենք։ Կավելացնենք 1/2 բաժակ կամ 100 գրամ շաքարավազ։ Մի փոքր կխառնենք եւ արդեն գթալ կավելացնենք 9 ճաշի գթալ կամ 1 փոքր սուրճի բաժակ կաթ։ Լավ կխառնենք, կդնենք կրակին։ Եվ կավելացնենք մի փոքր ձետ, մոտավորապես 1 ճաշի գթալ։ Մարմանդ կրակով կեփենք այնքան, մինչև արդեն սկսի եռալ։ Բիսկվիտը արդեն լավ ուռել է, բարձրացել է։ Լավ սառելուց հետո կավելացնենք գլազուրը, կթողնենք մի քանի ժամ եւ կվայելենք։ Կարող եք պատրաստել եւ ձեր կարծիքը գրել մեկնաբանության դաշտում։ Շնորհակալություն, տեսություն։